Առաջին անգամ ու առաջինը Հայաստանում Նյումեգ հրատարակչությունն է, որ հաղթել է Եվրամիության ստեղծարար Եվրոպա ծրագրի հրատարակչական մրցույթում։ Մրցույթն անցկացվում է 10 տարուց ավելի, եւ Նյումեգն առաջին հայկական հրատարակչությունն է, որ հաղթել է ու ստացել դրամաշնոր։ Անձնական, սոցիալական, հետպատերազմյան ճգնաժամը եւ դրա արտացոլումը եվրոպական գրականության մեջ։ Ցավոք այսօր եւ Հայաստանը եւ աշխարհը հենց այդպիսի ճգնաժամի մեջ են։ Այսօր մենք ներկայացնենք երկու չափազանց ուշագրավ գիր։ Առաջինը գերմանական մեծ վեպ է մի ընտանիքի մասին, որի անդամներն իրենց մաշկի վրա են զգում իրենց երկրում կատարվող հիմնարար փոփոխությունները։ Սա բառի ամենաուղիղ իմաստով գերմանական մեծագույն վեպ է։ Երկրորդը համաշխարհային բեսելերը՝ մի արտասովոր թոշակառուի մասին, առաջին հայացքից թեթև հումորով գրված վեպ է, միջդեռ իրականում անձնական ճգնաժամի մասին է։ Ճգնաժամի թեման եվրոպական գրականության մեջ թեմայով Նյումեգը կթարգմանի ու կհրատարակի 6 գիրք, երկուսն արդեն պատրաստ են։ Եվրոպական միության տարածքում գրված լավագույն ժամանակակից երկու վեպ՝ շվեդ գրող Ֆրեդերիկ Բակմանի «Ուվե անունով մարդը» ու գերմանացի գրող Օյգեն Ռուգեի «Մարող լույսի ժամանակներումը» արդեն հայերեն են։ This time Armenian literature is Սա Հայաստանի համար կարևոր ծրագիր է, այն ուղղված է Հայաստանում եվրոպական գրականության տարածմանը։ Ես նաև գրականության ուսուցիչ եմ եղել ու ինձ համար կարևոր է հիմա տեսնել, որ այս գրքերը հայերեն են։ Կարծում եմ, որ Ռուգեի գիրքը շատ հետաքրքիր կլինի հատկապես գերմանացիներին ավելի լավ ճանաչելու համար, իսկ Ուվեն իսկապես հիասքանչ գիրք է։ Այս երկու գրքերով մենք հայկական շուկա ենք բերում երկու հետաքրքիր հեղինակների ոճեր։ Կապիտուլյանտներ, երկերեսանի ավանտուրիստներ։ Առաջ գիտեինք, ինչ անել դրանց հետ։ Օյգեն Ռուգեի «Մարող լույսի ժամանակներն» ընտանեկան սագա է։ Բեռլինյան պատի փլուզումից 20 տարի հետո հեղինակը գրել է Բեռլինի պատից այն կողմ ապրող իր ընտանիքի 4 սերունդների մասին։ Ոչ միայն ընտանեկան սագա է, որտեղ որ մենք հանդիպում ենք մի ընտանիքի իր 4 սերունդներով հանդերձ, այլ նաև այդ ընտանիքի պատմության լույսի ներքո մենք ականատես ենք լինում արևելյան Գերմանիայի պատմությանը։ Եվ այստեղ վեպի վերնագիրը ինչ-որ առումով հուշում է նաև, որ այն ոգևորությամբ, ինչպես որ սկսվում էր սոցիալիստական հանրապետությունը Գերմանիայում, այդ «Մարող լույսի» նման մոտենում է 89 թվականին իր ավարտին։ 4 սերունդ, որոնք հեռանում են սոցիալիզմից ու իրարից, ընտանիքը փլուզվում է ինչպես սոց ճամբարը։ Ընտանեկան սագան թարգմանվել է 30 լեզուներով։ Մենք նույնպես ապրել ենք այդ սոցիալիստական լագեր կոչվածում, մենք նույնպես ունեցել ենք այն բոլոր դժվարությունները, որոնք ունեցել են նաև արևելյան Գերմանիայում։ Ուվե Միայնակ մռայլ դժգոհ ու ինքնասպանության եզրին կանգնած Ուվե անունով մարդն է։ Նյումեգ հրատարակչության ու Եվրամիության ծրագրով թարգմանված մյուս գիրքը։ 40 լեզուներով հրատարակված սկանդինավյան վեպն իսկական համաշխարհային բեսթսելլեր է։ Ֆրեդերիկ Բակմանի հումորով գրված, դրամատիկ իրավիճակներով հագեցած այս գիրքն արդեն նաև հայերեն է։ Անհամբեր եմ, թե ինչպես պիտի ընկալվի մեր հասարակությունում նոր մեր մտածելակերպով եւ հայերեն հնչողությամբ այս հետաքրքրաշարժ գիրքը։ Նյումեգը Եվրամիության ստեղծարար Եվրոպա ծրագրի աջակցությամբ առաջիկայում կհրատարակի 3-րդ եւ 4-րդ գրքերը՝ իսպանացի ու բուլղարացի երկու ժամանակակից հեղինակների վեպերը։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։